Սեպտեմբերի 27-ին Գարեգին II-րդ Ամենայն հայոց կաթողիկոսի տնօրինությամբ Մայրաթոր Սուրբ Խաչի միացնում եւ թեմերի առաջնորդանիստ եկեղեցիներում կատարվեց Հոգեհանգստյան արարողություն 44-օրյա պատերազմում զոհված հայրենյաց պաշտպանների հոգիների խաղաղության համար։ Սուրբ Գայանե Վանքում արարողությունը նախագահեց Ամենայն հայոց հայրապետը։ Հայրապետ, հոգևոր հայրեր և սիրելի հավատացյալներ։ Ճիշտ 1 տարի առաջ սեպտեմբերի 27-ին Կիրակի օրով հավաքվեցինք աղոթքի եւ պատարագի, բայց ստացանք գույժը։ Մինչ Հոգեհանգստյան արարողությունը խոսքով հանդես եկավ Մայրաթորի լուսարարապետ Մուշեղ եպիսկոպոս Բաբայանը, անդրադառնալով աղետալի պատերազմին։ Սրբազանը խնդրեց եկեղեցական դասին եւ հավատացյալ ժողովրդին աղոթել ոչ միայն նահատակված քաջորդիների հոգիների հանգստության, այլև վիրավորում ստացածների ապաքինման եւ անհայտ կորածների վերադարձի համար։ Արարողությանը մասնակցում էին Մարաթորի միաբաններ եւ աշխատակիցներ, բարերարներ, քաղաքական եւ հասարակական գործիչներ, Էրնեկյան հանրակրթական դպրոցի մանկավարժներ եւ սաներ։ Նույն օրը հրապարակվեց Ամենայն հայոց կաթողիկոսի ուղերձը, որում ասվում է. Սիրելի հավատավոր ժողովուրդ, այսօր ցավը մեր հոգում, մենք հիշում ենք 44-օրյա աղետալի պատերազմի տագնապալի օրերը, մեր բանակի քաջարի դիմադրությունը թշնամու դավադիր հարցակմանը։ Հիշում ենք սխրանքները զինվոր ու սպա մեր զավակների, ովքեր չընկրկեցին թուրք-ադրբեջանական գերակշռող ուժերի առջև։ Պատերազմը մեծ փորձություն էր, որի պատճառած ավերները եւ մեր ժողովրդի առջև ծառացած լուրջ մարտահրավերները չեն կարող վճռվել ներհասարակական լարվածության ու պարակտվածության պայմաններում։ Վերելքի մեր ուղին յուրաքանչյուրիցս պահանջում է պատասխանատվության, բարձր գիտակցություն եւ հայրենանվիրումի ոգի, համախմբում եւ միասնական ջանքեր, պաշտպանելու Արցախի մեր ժողովրդի ազատ ապրելու իրավունքը, Հայաստանի սահմանները, հաղթահարելու պատերազմով առավել սրված սոցիալական խնդիրները։ Այս տեսլականով ջանքեր ներդնենք ազգի համախմբման, անհանդուրժողականության ու անհամերաշխության հաղթահարման համար։ Քրիստոնեական մեր արժեքներին հավատարիմ, զորանանք եւ զորացնենք մեր պետականությունը, ազգային հասարակական մեր կյանքը, ամուր պահելով հույսի, հավատի, սիրո եւ արդարության ուղիներում։ Մաղթում ենք, որ մեր ժողովրդին միշտ լսելի լինի հայրենիքը պաշտպանելու, միասնական լինելու պատգամը, որ թողնում են մեզ հանուն Արցախի անկախ կյանքի եւ հանուն մեր լուսավոր ապագայի նահատակված մեր քաջորդիները։ Ի խորոց սրտի աղոթում ենք հայրենյաց պաշտպան մեր զոհված հերոսների համար, հայցում մխիթարություն նրանց հարազատներին, ապաքինում մաղթում վիրավորներին եւ վերադարձ գերիալներին ու անհայտ կորածներին։ Մեր հայցն է առաստված, որ տիրոջ հանապազ օրհնությունը խաղաղության, ապահով ու անվտանգ կյանքի մեջ պահի մեր ժողովրդի սավակներին, ի Հայաստան, Արցախ եւ իսփյուռս այսօր եւ միշտ, ամեն, ասվում է հայրապետական ուղերձում։ Օրհնյալ եւ երկրի շնորհացուր փոխվին երթայքի խաղաղություն եւ Տերի Սուրբ Եղեցին ձեզ ընդամենեսյան, ամեն։ Հերմինե Հակոբյան, Գևորգ Ավագյան, Հարություն Տովանյան, Եկեղեցական կյանք։ Հարասուն տարուց ավելի ձևավորված ավանդույթի համաձայն Բուենոս Այրեսում գործող Մարի Մանուկյան վարժարանի ավարտական դասարանի սաները պարտադիր Հայաստան են գալիս շատերն առաջին անգամ։ Այն ամենն, ինչ գիտեն դասագրքերից եւ կամ ծնողների պատմություններից, տեսնում ու զգում են սեփական աչքերով։ Սաներն այցելության ժամանակ պարտադիր այցելում են Սուրբ Խաչի միածին ու հանդիպում Ամենայն հայոց կաթողիկոսի հետ։ Հայկականություն է շնչում այդ օրերին։ Նորին սրբությունն օրհնեց խմբի անդամներին, հետաքրքրվեց նրանց ուսումնառությամբ, առաջիկա պլաններից ու հորդորեց հայրենիքի հետ կապը մշտապես ջերմ ու ամուր պահել։ Մարի Մանուկյան վարժարանը Հայկական բարեգործական ընդհանուր միության հովանու ներքո է գործում։ 2-ից 18 տարեկան շուրջ 350 սան է այցելում եւ ուսանում վարժարանում, 90%-ը հայ երեխաներ են։ Հայոց լեզվի մշակույթի պատմության սերտողություն հայկական երկու պար սաների առօրյան դպրոցում հիմնականում այսպես է անցնում։
չենք համբերում, թե երբ պետք է գանք, եւ հիմա մեր վերադարձը շատ տխուր է, բայց միաժամանակ ուրախ, որովհետեւ վերջապես եկանք մեր երկիրը տեսանք։ Շատ բաներ տեսա, թե գառնի Երևանի եւ այդ բանը մանդատարան եւ շատ սիրեցի, որովհետեւ չէի կարող որ այնքան քաղեցի գեն եւ շատ սիրեցի անիգա, այո, կուսեմ վերադառնալ։ Արգենտինան մեր ազգային շնչով ապրող լավագույն գաղութներից է, ասաց սաների գարեգին երկրորդ հայրապետը եւ վերհիշեց իր առաջին այցն այդ երկիր, երբ շուրջ 3000 արգենտինահայեր մոմերով դիմավորում էին հայոց հորը։ Այսօր էլ շնորհիվ հայկական դպրոցների, ազգային հայրենակցական միությունների հայկականության շունչ կա Բուենոս Այրեսում։ Այդ ոգին պահելու համար նորին սրբությունն ամենօրյա աշխատանք սեր ու նվիրում հայցեց յուրաքանչյուր հայորդուց։ Հանդիպման ավարտին հարցու պատասխանի ընթացքում սաները հետաքրքրվեցին նորին սրբության առօրյայից ու ծառայությամբ։ Մերի Հովսեփյան Ռամխանամիրյան, Եկեղեցական կյանք։Հայ առաքելական եկեղեցին Սուրբ Խաչին նվիրված 4 տոն ունի, որոնցից երրորդը Վարագա Սուրբ Խաչի տոնը նշվում է սեպտեմբերի վերջին կիրակի օրը։ Վարագա Սուրբ Խաչի տոնը նոր Վարագավանքի ուխտի օրն է։ Ամբողջ գիշեր հոգևորականները հանգստյան եւ խաղաղական ժամերգություններով հսկում են կատարում, նախապատրաստվելով առավոտյան Սուրբ Պատարագին։ Տոնական պատարագը մատուցեց Տավուշի թեմի առաջնորդ Տեր Բագրատ եպիսկոպոս Գալստանյանը։ Սրբազան հայրը քարոզի ժամանակ վերհիշեց անցած տարվա Վարագա Սուրբ Խաչի տոնը եւ ստացանք պատերազմի գույժը։ Պատերազմը եւ նրա այդ ամբողջ ընթացքը ավելի սարսափելի չէ, քան ամբողջ դրանից հետո տեղի ունեցած, մինչև այսօր, դա է սարսափելի։ Եվ շարունակվում է հետևողական այդ ընթացքը անունի, որը մեր կյանքի մեջ է, որը մենք փորձում ենք հեռացնել, հեռացնել նորերով, հեռացնել երեսներս դարձնելով, հեռացնել մեր շահենի համար եւ պատճառով, հեռացնել, որովհետեւ ծանրը այդ պատասխանատվության պատճառները։ Վանական համալիրը նոր Վարագավանք է կոչվել, երբ Վասպուրականի Վարագավանքի վանահայր հայր Ղուկասը Քրիստոսի խաչապայտի մասունքը փրկելու նպատակով 1237 թվականին տեղափոխվել է այստեղ։ Այնուհետև խաչապայտի մասունքը տարվել է Մարաթոր Սուրբ Էջմիածին։ 2003 թվականից Գարեգին II Ամենայն Հայոց Կաթողիկոսի բարձր տնօրինությամբ ամեն տարի Վարագա Սուրբ Խաչի տոնին խաչապայտի մասունքը դուրս է բերվում սրբազան պահոցից եւ բերվում է Վարագավանք։ Երբ որ 614 թվականին Պարսից խոսրով թագավորը գրավում է Երուսաղեմը եւ գերեվարում Տերունական խաչը տանելով Պարսկաստան, այնտեղ պարսիկները ընդառաջ են ելել եւ ասում, որ քրիստոնյաների աստվածն է եկել։ Այսօրը մեզ համար չափազանց կարեւոր է, ոչ միայն պատմական հիշողություն է, ոչ միայն որ խաչապայտի մասունքը 400 տարի պահվել է նոր Վարագավանքում եւ այդ պատճառով է վանքը կոչվել նոր Վարագավանք, ոչ միայն այն պատճառով, որ այսօր տոնակատարություն է, շրջանի ուխտի օր է, այլ հատկապես որ տիրոջ մասունքն է այցելում մեզ եւ մենք հպվելով հպվում ենք մեր Աստծուն։ Կենթանի հաղորդակցությունը իսկապես մեզ ուժ եւ զորություն է տալիս։ Վանքի մասին տասնյակ պատմություններ ու ավանդազրույցներ կան։ Պատմում են, որ Շառը անունով մի աղջիկ է եղել, որը մասնակցել է եկեղեցու շինարարական աշխատանքներին եւ ձորակներից ջուր կրելով հիվանդացել ու մահացել է։ Աղջկան սիրահարված շինարար վարպետներից մեկը նրա հիշատակին եկեղեցուց քիչ հեռու մի մատուռ է կառուցել, որն այսօր խոնարհված է։ Վարագա Սուրբ Խաչի տոնը տավուշցիների համար նաև համախմբման օր է։ Տարբեր վայրերում ապրող տավուշցիները տոնի օրը ծննդավայրում են հավաքվում։ Յուրաքանչյուր մարդու տրվում է ըստ իր հավատի,
ու հենց չես կարող ապրել սահմանում ու չունենալ հավատ։ Հենց տավուշեցու հավատը դրանով է զորավոր, որ մեր հույսը Աստված է եւ հայ զինվոր, այսինքն մենք ապավինում ենք այդ երկու սյուների։ Խաչի օրհնությամբ, այսօր վաղուտագնացությամբ, այս աղոթքներով, այս մոմավարություններով թող Աստված պահապան լինի մեզ, մեր երկրին, մեր պետությանը, մեր զինվորին։ Այս տարի շատ խորհրդանշական է, որ վանքը նորով է մեզ հանդես գալիս, վերանորոգվում է և սա մեր հայացքն է դեպի ապագան, որ ավելի ամուր ենք կանգնելու մեր հողի վրա և ավելի ուժեղ ենք մեր սերումներին մեծացնելու, դաստիարակելու։ Սուրբ Խաչի մասունքից խնդրեցի, որ միշտ մեր ժողովուրդը խաղաղ ապրեն, ու ասում եմ խնդրում իմ մեզ մայրական ջերմ սրտով եմ խնդրում, որ բոլորը հավատան մեր հաղթանակին, հավատան մեր հավատքին, հավատան մեր Խաչի։ Գևորգ Սողոյանը արմատներով տավուշցի է։ Նրա պապական տունը Չինարի գյուղի ամենահին քարաշեն տներից է։ Նա պապական տունը նորոգել է հուլիսյան մարտերի ժամանակ, ասում է հայրենիքը սկսվում է սահմանից։ Ամեն տարի պարտադիր այսօրը իմ ընտանիքի անդամների, մտերի մարազատների հետ ներկայ եմ գտնվել այս տարիների ընթացքում և շատ եմ կարևորում այսօրվա խորհուրդը, ինքը որպես տոնակատարություն եկեղեցական նոր լիցք է տվել մեր ուրեմն տարածաշրջանին և համատավուշյան տոն է դարձել այս ամենը։ Տոնական պատարագից հետո կատարվեց անդաստանի կարգ, որի ավարտին վանքի բարերար լուսահոգի Նորայր Խաչատրյանի հարազատներին փոխանցվեց կաթողիկոսական գիր և հայարաքելական եկեղեցու Սուրբ Գրիգոր լուսավորիչ պատվո բարձրագույն շքանշան։ Տոնական օրն ամփոփվեց ակունք ազգագրական համույթի ազգային երգերի կատարումներով։ Զարաղազարյան, Մեսրոպ Ավետիսյան, Եկեղեցական կյանք։ Հայ-թուրքական սահմանը մոտ է, երևում է անզեն աչքով, դրա մասին հիշեցնում են փշալարերը, անսովոր կտրտված հորիզոնը, բլուրներից այն կողմ Անին է ամենամոտը, Երերույքի տաճարը, որն այդ ամենը կապող օղակն է, այստեղ համերգի են պատրաստվում, համդգրկուն ժառանգություն խորագրի ներքո եզակի ձևաչափով միջոցառումն ազդարարում է եվրոպական մշակութային ժառանգության օրերի մեկնարկը, համերգային ծրագրում Բեթհովեն, Բրուքներ, Լիստ, Կոմիտաս, Միրզոյան, Ավանեսով, և այլ կոմպոզիտորների ստեղծագործություններն են։ Նման մասշտաբի համերգ Երերույքում կամ ընդհանրապես մայրաքաղաքից դուրս ոչ համերգասրահային պայմաններում կայանում է առաջին անգամ։ Ելույթ են ունենում Հայաստանի լավագույն խմբերից մեկը, հանրահայտ երաժիշտներ։ Սպասվող համերգն արդեն արժեքավոր է, սակայն այս անգամ նպատակն այլ է՝ հանրության ուշադրությունը հրավիրել բացառիկ կոթողի վրա։ Ելույթ եմ ունեցել այս ձևաչափով համերգներին, մասնակից եմ եղել, նվագել եմ համերգներ, բայց արտերկրում, այնտեղ շատ ընդունված է այս ձևաչափը, բացօթյա համերգներ, փառատոններ, ես ուրախ եմ, որ Հայաստանում ևս կարծես թե դրա արդեն հիմքերը կան, երբ գալիս էինք այստեղ, հեռվից երևում էր այս տաճարը, այս աթոռները, անմիջապես ցանկություն առաջացավ ինձ մոտ կատարելու Կոմիտասի Բաբաջանյանի երաժշտությունը։ Երերույքի բացառիկությունն անհնար է չզգալ, այն հմայում է թե պատրաստված, թե անպատրաստ այցելուին։ Գուցեև փոքրիչ անտեղի բազմագույն լուսավորությունը ըստ երևույթին բեմական փայլ ու շուկ պիտի հաղորդի միջոցառմանը։ Կիսավեր ու փառահեղ տաճարը դրանից ոչ տուժում է, ոչ շահում է, նույն խորհրդավոր լռությունն է պահում։ Այն ներդաշնակորեն խախտում են երգչախմբի կոմիտասյան շարքի կատարումները։
Երբ ներսում ես, թվում է գմբեթը խոնարհված, ափսոսանք ես ապրում, բայց երբ որ տեսնում ես ամպերը, այդ ոնց որ գմբեթը չի խոնարհվել, ընդհակառակը ոնց որ համբարձված լինի երկինք։ Երերույքի կիսավեր փլատակներն իրոք վաղուց ձուլվել են հորիզոնին, տաճարը բարձրանում է աստիճանավոր հիմնահարթակի վրա, կարծես հնաբույր ժամանակների նախագծած բնական բեմ լինի։ Հսկա բազիլիկի մասին տեղեկություններ նախքատիկ են, թե ժամանակաշրջանի պատմիչները, թե մեզ հասած հետագա ձեռագիրմատյանները երերույքի մասին տեղեկություններ չեն փոխանցում։ Հին ու նոր ուսումնասիրությունները դեռևս լիարժեք չեն պատասխանել տաճարին վերաբերող հարցերին։ Կենթանի վերապրում է տաճարի տարածքում ելույթ ունենալը, բացառիկ կապ է բնության և հանդիսատեսի հետ, նշում են երաժիշտները, այստեղ ավելի խորն ես ընկալում սեփական անձդ։ Համերգային նոր փորձառություն ձեռք բերում և հիշում, որ Անիի հայացքի ներքո ես ելույթ ունենում։ Շատ կարևոր է, որ հայրենիքի մաս լինես և այդ հայրենիքի քո մեջ գիտակցված փորձառությամբ զգացած տարածք լինի, ոչ թե ուղղակի բարեր և խոսակցություն։ Վեցերորդ դար թվագրվող վաղ քրիստոնեական մեծ եկեղեցին իբրև հնագիտական հուշարձան ընդգրկվել է Եվրոպայի 2016 թվականի 7 առավել վտանգված հուշարձանների ցանկում։ Հայաստանում թեև քիչ, սակայն երբեմն հանդիպում է զբոսաշրջային երթուղիներում։ Հիմնականում գալիս են միջնադարյան մայրաքաղաք Անիի, նույնպես կիսավեր և փոշիացող տաճարները տեսնելու։ Տարբեր միջոցառումներով պետք է մարդկանց ծանոթացնենք, պակաս հայտնի, հեռավոր կոթողներին և նորից դրանք կապենք մարդկանց հետ, նշում են կազմակերպիչները։ Կարծում եմ արդեն մյուս տարվանից ստեղ կարելի արդեն փառատոններ անել նվագախմբերով և ոչ միայն արդեն։ Հերմինե Հակոբյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։Հայաստանի պատմության թանգարանի նախաձեռնությամբ պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Համլետ Պետրոսյանը հանդես եկավ Ձին և ձիավորը արցախյան խաչքարային պատկերաքանդակում թեմայով դասախոսությամբ։ 11-րդ դարից սկսած արցախյան խաչքարերի թեմատիկայում գրեթե բացակայում են խաչքարին բնորոշ սուրբգրային պատկերները։ Փոխարենը առօրյա կյանքի, ռազմի, որսի, խնջույքի թեմաներ են պատկերված։ Ինչու՞ գիտական որևէ բացատրություն չկա։ Ենթադրաբար փաստը պայմանավորված է արցախահայության տարբեր ցեղերի դեմ գոյատևման համար մղած դարավոր պայքարով։ Հետյալ ռազմիկն ու ձին է խաչքարերի գլխավոր հերոսը։ Հատկանշական է, որ հերոսներն անհատականացված չեն։ Արցախյան սովորական չուխայով, եռանկյունաձև, եզրերից հյուսկակաղ գլխարկով, որը հավանաբար պարանոզը պաշտպանելու համար էր նախատեսված, ռազմիկ է պատկերված արցախյան խաչքարերի վրա, զինված նետաղեղով և վահանով։ Զինատեսակների բաժանումը, ուրեմն, հարձակողական հերվից դա նետաղեղն է, մոտիկից դա նիզակն է, այսինքն Երևանը բերում շատ գոր մի համակարգ, որը կարծեք թե ինչ-որ իր մեջ դասեր է պարունակում, և երկրորդը դա վերաբերմունքն է դեպի ռազմիկը, բանը հարազատները, հատուկ ծեսեր, ափսոսանքի խոսքեր, և այդ ամենը ներառված շատ հաճախ ընտանեկան զանազան դիմանկարների մեջ, այսինքն զգացվում է կյանքի մի տեսակ այսպես դինամիկան, թրթիրը, և հասկանալի է, որ կյանքը շատ ծանր է եղել, բայց կարծեք թե գտել են այդ ծանր իրավիճակում ապրելու, արարելու հնարը, և իհարկե այդ արարման ամենաեյական վկայություններից են հազարավոր խաչքարերը, որ Արցախում սփռված են։ Ճիշտ է, պատկերաքանդակներում հեծյալ ռազմիկը մշտապես զինված է և անգամ ձիուց կախված է կապարճը, նետերի պատյանը, բայց արցախյան որևէ խաչքարի վրա չկա ռազմի, թշնամու, սպանության, զոհին անարգելու տեսարան։ Արցախի խաչքարերում դուք չեք տեսնի սպանության որևէ տեսարան,
կա ուժի ցուցադրություն, կացես, բայց չկա սպանություն, սա այդ մշակույթի ընդգծված հումանիստական բնույթն է արտացոլում։ Արցախյան խաչքարայի պատկերաքանդակներում երկրորդ անբաժան հերոսը ձին է։ Նկատելի է, որ ձիերն ամբողջովին թամբաց են, ասպանդակված և փորկապված։ Սա հնարավորություն է տալիս զինյալ ռազմիկին երկար ժամանակ ամուր կպած մնալ ձիու թամբին։ Ձիու պոչը միշտ ագուցված է, որպեսզի հնարավորինս քիչ փշեր կպչեն, և ձին էլ բնավ առասպելական հսկա ձի չէ։ Ձին հատուկ ընտրված է արցախյան ձին, որը փոքր չափեր ունի, բայց շատ ճարպիկ է, որպեսզի հնարավոր լինի անտառային տեղանքում արագ տեղորոշվել։ Պատկերաքանդակներում հաճախ հանդիպում են նաև կնոջ և օգնականի կերպարները, երկուսն էլ դարձյալ անհատականացված չեն։ Կին, մայր, դուստր, հայտնի չէ, բոլորն էլ նույն արցախյան ավանդական լայն թևք արխալուղով են և գլխանոցով։ Օգնականը կրտսեր որդին է, մատրվակը թե ծառան դարձյալ հայտնի չէ, գինով թե ջրով է դիմավորում ռազմիկին ևս անհայտ է։ Առհասարակ արցախյան խաչքարերը քիչ են ուսումնասիրված։ Համլետ Պետրոսյանը գործընկերոջ հետ ծավալուն գիտական աշխատություն է հրատարակության պատրաստում արցախի կոթողային մշակույթի մասին, հնագույն կոթողներից միջև տապանաքարեր և տապանաքարային քանդակներ։ Հադրութում կան բազմաթիվ խաչքարեր, Շուշիում կան բազմաթիվ խաչքարեր, բայց կարծեք թե այնտեղ որտեղ քաղաքական իշխանությունը ավելի այսպես կայացած է եղել, դա իհարկե ակնհայտորեն Խաչենագետի և Թարթարի հովիտներն են, դա Խաչենի իշխանությունն է, դա քարվաճառն է, որտեղ ամեն քայլափոխի կարելի է հանդիպել այդ կոթողներին։ Պատմաբանին մտահոգում է հատկապես օկուպացված տարածքների կոթողների ճակատագիրը։ Անկախ պետական և միջազգային մշակութապահպան կառույցների վարած քաղաքականության, Համլետ Պետրոսյանը համոզված է, արցախյան ժառանգության առաջին կրողն ու պահպանողը հայությունն է։ Սոնա Խաչատրյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։ Սեպտեմբերի 27-ին մայրաթոր Սուրբեջ միացնում Ուկրաինայից ժամանած զբոսաշրջիկների խումբ հյուրընկալվեց, նրանց ընդունեց Նաթան արքեպիսկոպոս Հովանիսյանը։ Տևական դադարից հետո ուղիղ 30 տարի առաջ վերաբացված Ուկրաինայի թեմը սրբազանն է գլխավորել։ Արքեպիսկոպոսը հյուրերին պատմեց հայ-ուկրաինական վաղեմի կապերի մասին, Լվովում է գտնվում Եվրոպայի ամենահին հայկական առաջնորդանիստ տաճարը։ Խմբի ղեկավար Գեորգի Սապրիկինի երրորդ այցն է Հայաստան, վերջին անգամ դարձյալ խմբով է եղել Հայաստանում, աջակցելու երկրաշարժի հետևանքների վերացման աշխատանքներին, այդ տարիներից իբրև հիշատակ մի քանի փաստաթուղթ և լուսանկար է պահպանել։ Փրկում էինք մշակութային արժեքները Լենինականից և մոտակա գյուղերից գրքեր, երաժշտական գործիքներ էինք տեղափոխում անվնաս մնացած չավերված մշակութային կենտրոններ։ Դասախոսում էի, եկել էի գործընկերոջս և 18 ուսանողի հետ, այն ժամանակ մշակույթի ինստիտուտից։ 3 սպիտակ քաղաքով անցանք, ուրախ եմ, որ քաղաքը վերածնվել է։ Ավերակներ չկային, չկար և դրանից բխող բացասական տպավորությունը։ Վերածնված քաղաքը ուժ է տալիս։ Ուկրաինացիների ինքնատիպ խումբը հիմնականում գրադարանավարներից, մատենավարներից, բուժաշխատողներից, մշակութաբաններից և հետազոտողներից է բաղկացած։ Բիբլիոտուր կոչվող խմբում ամենամյա ճամփորդությունների ընթացքում արդեն 3 մայրցամաք են այցելել։ Հայաստան ծանոթների հրավերով են եկել, մեծ մասն առաջին անգամ է մեր երկրում։ Բավական մեծ հայկական համայնք կա Պոլտավայում, հայկական դպրոց է գործում, համայնքի ջանքերով Պոլտավայում 2 հայի, Հենրի Խալթունյանի և Սերգեյ Փարաջանովի անունով փողոց է անվանակոչվել։ Այստեղ օրհնություն ստացանք, հետևաբար ոչ միայն պատմություններ կտանենք, այլև ձեր հայրենակիցներին հայրենիքի ջերմությունը կփոխանցենք և օրհնությունը։ Թեև մեր երկրները հեռու են միմյանցից, մեզ շատ բան է կապում։ 2 հայ, Ռոման Բալայանը և Սերգեյ Փարաջանովը, Ուկրաինայի ազգային կինեմատոգրաֆի հպարտությունն են։ Կիևի պատվավոր քաղաքացի է Շավարժ Կարապետյանը, որը մեր քաղաքում սեփական կյանքը վտանգելով մարդկանց է փրկել։ Մենք հիշում ենք նրան և երախտապարտ ենք։ Մեր հեղափոխության համար պայքարելիս առաջին զոհը նույնպես հայազգի Սերգեյ Նիգոյանն էր։ Սիրում ու հպարտանում ենք նրանցով, դա ավելի է մերձեցնում մեր ժողովուրդներին։ И гражданских.
Ուկրաինական խմբի ամենամյա ճամփորդությունները ուսումնասիրությունների են նման։ Տարբեր երկրներ այցելելուց հետո Ուկրաինա են տանում ոչ միայն տպավորություններ, հավաքագրված նյութը հաճախ գիտական հոդված է դառնում, կամ էլ նոր ձեռնարկների հիմք։ Թերևս պետք է այնպես անել, որ մեր ուսանողները անպայման գան, առնչվեն հայկական արվեստին։ Բացառիկ ուշակոթողներ, թանգարաններ, գրադարաններ ենք տեսել այստեղ։ Արդեն 95 տարի Ուկրաինայում մենք ենք գրադարանավարներ պատրաստում, գիտական մեծ դպրոց ունենք, գիտնականներ ու պրոֆեսորներ ուսումնասիրում են միջմշակութային, այդ թվում հայ-ուկրաինական կապերը, հին ձեռագրերի պահպանության տեխնոլոգիաները։ Այնքան գիտելիք ստացանք այստեղ, իսկ հանդիպումը Նաթան Սրբազանի հետ մեծ օրհնություն էր։ Мы изучаем культурное наследие. Մենք ուսումնասիրում ենք թե Ուկրաինայի, թե ազգային փոքրամասնությունների ոչ նյութական մշակութային ժառանգությունը, ավանդական խոհանոցը, այստեղ ուտեստներ համտեցեցինք հասարակ գյուղացու տանը եւ ռեստորանում։ Տեսանք, թե ինչպես են աճեցվում եւ մատուցվում հայկական բույսերը, երբ վերադառնանք, մեր դիտարկումները վերածելու են հոդվածի։ Այն կպատմի հայկական խոհանոցի պատմության մասին։ Խմբի ղեկավարը խոստովանում է, ամեն երկիր միայն իրեն բնորոշ առանձնահատկություն ունի։ Հայաստանի մարգարիտը թերևս մայրաթորն է, տեղի հոգևոր մթնոլորտը։ Կհիշվեն հայ հոգևորականի հետ հանդիպումը եւ շփումը, կաթողիկ կոսանիստ վեհարանում։ Ուխտագնացությունն է Հայաստան, որովհետեւ մի մասը եղել էր ու հիմա պետք է վերարժեվորեր Հայաստանում իրա լինելը։ Ու այդ վերարժեվորման գագաթնակետը իջ միացինն էր։ Հայաստան ասելիս առաջինը պատկերացնում ես ուժը, ուժը հոգևոր ուժը, առաջինը պատկերացնում ես այն անցած ուղին, հայ փարահեղ եկեղեցու անցած ուղին, որը մեզ մեր կերպարն ա տվել այսօրվա 21-րդ դարում, որով մենք հպարտ կանգնում ենք մյուս ազգերի դիմաց ու ասում ենք ես հայ եմ։ Այցի ավարտին Նաթան Սրբազանը հյուրերին ուղեկցեց Մայրաթորի գանձատուն, հրաժեշտից առաջ խմբի հետ լուսանկարվեց և խնդրեց իրենց աղոթքներում հիշել արցախյան պատերազմի զինվորական և քաղաքացիական զոհերին, որպես քրիստոնյա պետք է աղոթենք միմյանց համար, մենք էլ ենք աղոթում Ուկրաինայի համար, որ խաղաղություն և բարգավաճություն լինի, ասաց Սրբազան հայրը։ Հերմինե Հակոբյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։